Սիրտը սնուցող օգտակար մթերքն է։ Առողջ սիրտ ունենալու համար առողջ ապրելակերպը կարևոր է։ Այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում սննդամթերքներ, որոնք կարող են ձեզ օգնել ավելի առողջ սիրտ ունենալ և նվազեցնել սրտանոթային հիվանդությունները։ Օմեգա 3-ով հարուստ ձկների, սաղմոն, թյունոս, սկումբրիա, ծովատարեղ և իշխան։ Մի բուռ ընդեղենը, օրինակ նուշն ու հունական ընկույզը կարող են հագեցնել քաղցը և օգտակար լինել սրտի համար։ Հատապտուղները լեցուն են սրտի համար անհրաժեշտ ֆիտոնուտրիենտներով և լուծվող բջիջանյութով։ Փորձեք շիլայի կամ յոգուրտի մեջ ավելացնել հապալաս, ելակ, լորամիրգ կամ ազնվամորի։ Կտավատի սերմերը օմեգա 3 ճարպաթթուներ, բջիջանյութ և ֆիտոնուտրիենտներ են պարունակում և կարող են խթանել սրտի առողջությունը։ Ավելի շատ օգուտ քաղելու համար աշխատեք թարմ կամ աղացած կտավատի սերմեր օգտագործել։ Վարսակաձավարը սննդարար նյութերի մի ամբողջ գործարան է։ Մուկ գույնի լոբին հարուստ է բջիջանյութով, B վիտամիններով, հանքանյութերով։ Կարմիր գինի տղամարդկանց կարող է օրեկան 2 գավաթ խմել, իսկ կանայք 1 կարմիր գինին կարող է օգնել բարելավել լավ տեսակի խոլեստերինի մակարդակները։ Ճաշին կամ ընթրիկին թարմ բանջարեղեններով տապակած մարինացված տոֆու 3, կարմիր դեղին և նարնջագույն բանջարեղենները, օրինակ գազարը, քաղցր կարտոֆիլը, կարմիր պղպեղը և դդումը հարուստ են սրտի համար առողջարար կարոտոնոիդներով, բջիջանյութով և վիտամինով։ Սպանախը սրտի համար ևս հզոր միջոց է, այն կարելի է աղցանների մեջ հազարի փոխարեն օգտագործել։ Դիետոլոգ Ֆաթմա Բայսալ Յուսուֆը նշել է մի քանի մթերքներ, որոնք սրտի համար առավել օգտակար են։ Սխտոր. Պարզվում է սիրտ անոթային համակարգի համար ամենաօգտակար մթերքը սխտորն է։ Հայտնում է մեզ այդ մասին գիտնականների մի ամբողջ խումբ։ Դիետոլոգի խոսքով այն դրական է ազդում անոթների վրա և նվազեցնում է սիրտ անոթային հիվանդությունների զարգացման հավանականությունը, խորհուրդ է տրվում ամենօր ուտել սխտորի 1 բջեղ։ Վուշի սերմեր։ Վուշի սերմերը նույնպես սրտի համար օգտակար մթերք են համարվում, քանի որ նվազեցնում են սիրտ անոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Խորհուրդ է տրվում ամենօր ուտել 1 ճաշի գթալ թարմ աղացած սերմեր։ Հատիկավորների ալյուր։ Վարսակի տարեկանի հատիկավոր ցորենի ալյուրն առողջության համար օգտակար է համարվում, դրանց մեջ B և E վիտամինների պարունակության շնորհիվ։ Կանաչ թեյ։ Կանաչ թեյը ևս մեկ օգտակար մթերք է, որը սիրտ անոթային հիվանդությունների զարգացման հավանականությունը նվազեցնում է պոլիֆենոլների պարունակության հաշվին, որոնք հակաօքսիդանտային հատկություններ ունեն։ Մասնագետը խորհուրդ է տալիս այս ըմպելիքով փոխարինել սև թեյը կամ սուրճը։ Մասնագետի խոսքով սրտի և անոթների համար օգտակար են նաև կարմիր խաղողը, լոլիկը և ձմերուկը, որոնք նույնպես օժտված են հակաօքսիդանտային հատկություններով։ Հունական ընկույզը և պնդուկը օմեգա 3 ճարպաթթուներ և E վիտամին է պարունակում։ Հայտնի է իրենց հակաօքսիդանտային հատկություններով, ինչպես նաև մագնիումի և բջիջանյութի մեծ պարունակությամբ։ Դիետոլոգը խորհուրդ է տալիս շաբաթական մինչև 3 անգամ պնդուկի 6-ից 7 և հունական ընկույզի 2-ից 3 միջուկ ուտել։ Ինչպես հաստատում են ամերիկացի գիտնականները, պիստակը պարտադիր պետք է մտցնել մարդու սննդի օրակարգում, քանի որ այն ընդունակ է լավացնելու արյունատար անոթների վիճակը։ Իզուր չէ, պիստակի ծառը արևելքում անվանում էին կյանքի ծառ։ Հետազոտության արդյունքում գիտնականները պարզել են, որ այդ ընկույզները նվազեցնում են սրտանոթային հիվանդությունների զարգացման ռիսկը։ Պիստակը պարունակում է կենսաբանական ակտիվ նյութեր, որոնք նրան տալիս են զարմանահրաշ հատկություններ։ Պիստակը հարուստ է մարդու օրգանիզմի համար անհրաժեշտ վիտամիններով և միկրոտարերով։ Չինաստանի և Մեծ Բրիտանիայի գիտնականները գտել են այն մթերքը, որը կարող է նվազեցնել կաթվածի հավանականությունը։ Նրանք եկել են եզրակացության, որ օրեկան 1 ձում կարող է օգտակար լինել։ Մասնագետները 4 տարվա ընթացքում հետևել են 30-ից 80 տարեկան ավելի քան 500 000 առողջ մարդու։ Այս ամբողջ ժամանակահատվածում մասնակիցների մի մասն ամենօր 1 ձու է կերել։ Արդյունքում այդ մարդկաց մոտ կաթվածի հավանականությունը նվազել է 25%-ով։ Գիտնականները նշել են, որ ձուն կարող է կանխարգելել նաև ինֆարկտը։ Նույն ժամանակ
Chicago-ի հյուսիսարևմտյան համալսարանի գիտնականները պարզել են, որ մարդ նորեկան 3-ից 4 ձու ուտելով կարող է գերազանցել խոլեստերինի թույլատրելի սահմանը։ Հետազոտության ժամանակ պարզվել է, որ 1 ձվի մեջ 186 միլիգրամ խոլեստերին կա։ Համապատասխանաբար 3-ից 4 ձվի մեջ կարող է լինել մինչև 750 միլիգրամ խոլեստերին։ Այս քանակության խոլեստերինի օգտագործումը ավելի քան 60%-ով գերազանցում է թույլատրելի սահմանը։ Սիրտը սիրտանոթային համակարգի կենտրոնն է։ Այն պատասխանատու է օրգանիզմում արյան հոսքի սննդարար նյութեր մատակարարելու ու թափոնները հեռացնելու համար։ Սիրտանոթային համակարգի ամուր առողջությունն օպտիմալ ինքնազգացողության կարևոր գործոններից է։ Ցավոք, շատ մարդիկ պատճաճ ուշադրություն չեն դարձնում իրենց սիրտանոթային համակարգին։ Համաձայն հետազոտության յուրաքանչյուր 10-րդ մեծահասակի մոտ սրտի ու անոթների վատացման խնդիր է նկատվում։ Դա հաճախ պայմանավորված է սննդակարգով, որում բավարար չեն սննդարար նյութերը, նստակյաց կենսակերպով ու քրոնիկական ստրեսով։ Սրտի օպտիմալ առողջությանը հասնելը իրատեսական է, եթե հետևես ճիշտ սննդակարգի ու վարես ակտիվ կենսակերպ։ Փորձեք սրտի առողջության համար օգտակար այս բնական ռազմավարական հնարքները։ Եթե սրտի կամ սիրտանոթային համակարգի այլ հատվածների, օրինակ արյունատար անոթների մասին պատշաճ կերպով հոգ չտանես, դրանք չեն կարող ճիշտ աշխատել, ինչը կարող է հանգեցնել առողջության հետ կապված որոշակի խնդիրների։ Սակայն, ինչպես նշեցինք, սիրտանոթային համակարգի նորմալ գործունեությունը կարելի ապահովել ճիշտ սննդակարգի և սպորտով զբաղվելու օգնությամբ։ Ահա մի քանի հիմնական խորհուրդ։ Հետևեք ճիշտ բալանսավորված սննդակարգի, ընտրեք ամբողջական օրգանական վիտամիններով, հանքանյութերով ու այլ սննդարար նյութերով հարուստ մթերքներ, ինչպիսին է առաջին արգինինը։ Եվ այսպես սրտի համար օգտակար մթերքների թվին են պատկանում ձիթապտղի յուղ, կոկոս և կոկոսի յուղ, հում օրգանական կաթնամթերք և ձու, ավոկադո, հում ընկուզեղեն և սերմեր, օրգանական միս։ Շատ օգտակար կլինի, եթե մթերքների գերակշիռ մասը հում ուտեք, բացի դրանից աշխատեք խստիվ սահմանափակել կամ սննդակարգից բացառել ցորենն ու շաքարը, որոնք հիմնականում վերամշակված սննդամթերքի մեջ են հանդիպում։ Փորձեք բավականաչափ քանակությամբ բարձրորակ օմեգա 3 ճարպեր ստանալ, օրինակ ձկնեղենի տեսքով։ Ամեն օր շատ թարմ ջուր խմեք։ Արևիտակ գտնվելու միջոցով կարգավորեք օրգանիզմում D վիտամինի մակարդակը։ Շատ հետազոտություններ ցույց են տվել D վիտամինի բազմաթիվ առավելությունները, սակայն նախ անհրաժեշտ է իմանալ D վիտամինի ձեր ընթացիկ մակարդակը։ Օպտիմալ դիապոզոնը կազմում է 50-ից 70 միլիգրամ, սակայն եթե հնարավոր չէ սիրտը կատարյալ առողջ համարել, ապա խորհուրդ է տրվում այն հասցնել մինչև 70-ից 100-ի։ Աշխատեք հնարավորինս շատ սպորտով զբաղվել, դա ոչ միանարյան շրջանառությունն է բարելավում, այլև առողջական ընդհանուր վիճակը։ Միևնույն ժամանակ խորհուրդ չի տրվում երկարատև հոգնեցնող կարդիո ծանրաբեռնվածությունը, որի թվին են պատկանում մարաթոնյան վազքը, քանի որ այն սրտի համար չափազանց ծանր է։ Դրա փոխարեն նախապատվությունը տվեք կարճ, բարձր ինտենսիվություն ունեցող վարժություններին, որոնք նույնպես կարգավորում են մարդու աճի հորմոնի արտադրման գործընթացը։ Հետևեք ձեր քաշին, աշխատեք ձեզ համար ապահովել որակյալ լիարժեք քուն, կառավարեք ստրեսը, խուսափեք չափից շատ ծխելուց ու ալկոհոլի օգտագործումից։ Ծնեբեկ բանջարեղենը մեծ քանակով ֆոլաթթու է պարունակում, որը խոչընդոտում է հոմոցիստների արտադրությանը։ Այս նյութը մեծացնում է այնպիսի հիվանդությունների զարգացման հավանականությունը, ինչպիսիք են սրտի իշեմիկ հիվանդությունը, հիպերտոնիան կաթվածը։ Լոբազգիներն օգնում են իջեցնել արյան մեջ վատ խոլեստերինի մակարդակը, դրանք բջիջանյութ, սպիտակուցներ և պոլիֆենոլներ են պարունակում, որոնք բարենպաստ ազդեցություն են ունենում սրտի առողջության վրա։ Սև շոկոլադ։ Չափավոր քանակով օգտագործելու դեպքում սև շոկոլադը կնպաստի սրտի առողջությանը։ Այն խոչընդոտում է գործընթացներին, որոնք աթերոսկլերոզի զարգացման պատճառ են դառնում։ Բրոկոլիի պարբերաբար օգտագործումը կարող է իջեցնել արյան մեջ խոլեստերինի մակարդակը, լավացնել անոթների վիճակը։
Չիայի և կտավատի սերմեր։ Սրանք հարուստ են օմեգա 3 ճարպաթթուներով, որոնք բազմաթիվ օգտակար հատկություններ ունեն։ Այդ թվում օգնում են դուրս բերել վատ խոլեստերինը, կարգավորել զարկերակային ճնշումը, կանխարգելել անոթների խցանումը։ Սուրճ հետազոտություններից մեկում պնդում են, որ սուրճի պարբերական բայց քիչ քանակով օգտագործումը կարող է նպաստել սրտի առողջությանը։ Կանաչ թեյ. Կանաչ թեյը բարենպաստ ազդեցություն է ունենում սրտի և անոթների վիճակի վրա, նաև նպաստելով խոլեստերինի մակարդակի նվազմանը։ Լիարդը բարձր սննդարար արժեք ունի, պարունակում է ֆոլաթթու, երկաթ, քրոմ, պղինձ, ցինկ։ Վարսակի փաթիլներ. Օրգանիզմից դուրս են բերում ավելնորդ խոլեստերինը, իսկ ամինաթթուները խոչընդոտում են անոթների խցանմանը։ Կարմիր գինի. Կարմիր գինու չափավոր օգտագործումը բարենպաստ ազդեցություն ունի օրգանիզմի վրա, այդ թվում սրտի և զարկերակային ճնշման վրա։ Լոլիկը հարուստ է սննդարար նյութերով, որոնք ևս կարող են օգնել կանխարգելել սրտի հիվանդությունների զարգացումը։ Այս բանջարեղենը պարունակում է բջիջանյութ, կալիում, վիտամին C, ֆոլաթթու, որոնք օգտակար են ինչպես սրտին, այնպես էլ մկաններին և ոսկորներին։